եւ 7 համարով Հելդեր Ֆերեյրան, խաղը մեկնարկեց, սկսեցին տանտերերը։ Ուշադրություն, Նալբանդյան։ Հարվածում է ցածրից, պատն իր վրա ընդունում այս հարվածը, այլևս այսպիսի պատկեր չտեսնենք։ Խլեց գնդակը Տերտերյանը մրցակցի հարձակվողից, առաջ է գնում 5 համարը Վանի։ Առաջխաղացման տարբերակ գտնում է ի դեմս Նալբանդյանի, կարելի ուղարկել կենտրոն, հենց դա էլ անում է Նալբանդյանը, եզրափակել չստացվեց Մոմո։ Ինչպես եւ Տերտերյանը, վերջին մի քանի շաբաթում հասցրեցին այդ 3 գործարքների մասին հայտարարել Վանի ներկայացուցիչները, ահա եւ արագ գրոհի անցել Վանը, Ֆարեոլա դեպի կենտրոն, Ջոն, հարված դարպասին, փրկում է Չանչարևիչը, Նալբանդյան։ Նրա փոխանցումը ընդհատվում է եւ անկյունային կլինի։ Չինարին փոխեց եզրերը հարձակողների Ռուի Մոտան կամ ինքնուրույն նրանք նման որոշում կարող է կայացրեցին, վտանգավոր է Մատեո Սայաս, հաշիվը բացված է, ահա եւ սխալից օգտվելու ունակությունը Նոա։ Փոխանցումը չանցավ եւ Դրամեն է արագանում, նա շատ լավ է կարողանում կենտրոն տեղափոխվելուց հետո արագանալ, փոխանցում դեպի Մոմո Տուրեն, բայց առաջինը գնդակին Չանչարևիչն է, որը կարծես վնասվածք է ստանում, ցավոք սրտի, այո, վտանգավոր պահ է մրցակցի տուգանային հրապարակում, ընկավ Դրամեն, մրցավարը թույլ է տալիս շարունակել եւ Մատեո Սայաս ինչ է անում այստեղ, Բեգլարյանը նոկաուտի ենթարկեց հարձակվողին, իսկ գոլը գրանցված է, մրցավարը սուլել է, խաղից դուրս է եղել, ոչ։ Ապա Բեգլարյանը կարող է դեղին քարտ ստանալ, իսկ եթե ագրեսիվ խաղ, ի դեպ այս դրվագն էլ դեռ պետք է վառ համակարգը ստուգի, շատ բարդ դրվագ է, հիշեցնեմ, որ այսօր վառ համակարգի համար պատասխանատու է Արտեմ Գասպարյանը եւ նրան օգնում է Գևորգ Շախկալդյան։ Պաշտպանի եւ հակագրոհը Ֆարայոլան է արագանում։ Տեսեք, ինչպիսի արագություն է նույնիսկ զարգացրել Ֆարայոլան եւ նրա թիմակիցները, Չանչարևիչը հեռացնում է այս փոխանցման փորձը։ Նալբանդյան փոխանցում է կատարում դեպի Մոմո Տուրեն, հասնում է գնդակին Մոմո Տուրեն, հարվածում է եւ անկյունային։ Հարցից փոխանցում վտանգավոր է, Չինարի փրկում է Անատոլի Այվազովը, նրան էլ օգնում է Տերտերյանը։ Մանվելյան, տուգանային հրապարակում է Գոր Մանվելյանը։ Հելդեր եւ անդրադարձը խանգարում է փոխանցմանը կամ օգնում, հարված եւ փրկում է Այվազովը։ Փոխանցում կատարելու Պինսոնը նույնպես գիտեր, բայց լավ չկատարեց այդ փոխանցումը, արագանում է Ֆարայոլան։ Ահա եւ հնարավորություն իր անհատական որակները դրսևորելու համար, փոխանցում Մոմո Տուրե, սուր անկյան տակ, հարված շեղ է ստացվում։ Գարեգինյանի փոխանցումը առաջ, Ֆարայոլան իջեցրեց գնդակը դեպի Մոմո Տուրեն։ Տուրե! Եթե կարողանան հաղթահարել Նոայի արգելքը, հիմա վտանգավոր կարող է լինել Ֆերեյրա, դեպի կենտրոն է ուղարկում, հարված 2-0 Օմար։ Իսկ ահա Վան Նոա խաղը կկայանա Չարենցավանում։ Եվ վերջ, այս խաղն ավարտված է, Նոա Վան 2-0։